Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 41։ Վարժություն 1. Ծանոթացիր հանում գործողությանը։ 5 փուչիկներից 3-ը պայթել են, քանի փուչիկ է մնացել։ 5-ից հանած 3 հավասար է 2-ին։ 4 գազարներից 3-ը նապաստակը կերել է, քանի գազար է մնացել։ 4-ից հանած 3 հավասար է 1։ Վարժություն 2. Նկարներին համապատասխան կազմիր հավասարություններ։ 4-ից հանած 2 հավասար է 2։ Փուչիկների համար, գազարների համար կգրենք 3-ից հանած 2 հավասար է 1, կապույտ շրջանակների համար 5-ից հանած 4 հավասար է 1, կարմիր շրջանակների համար 5-ից հանած 3 հավասար է 2, կանաչ շրջանակների համար 5-ից հանած 2, կանաչ շրջանակների համար 5-ից հանած 2 կստանանք 3։ Եվ վերջի պատկերը 5-ից հանած 1 հավասար է 4։ Վարժություն 3. Կազմիր հավասարություններ։ Պետք է գրենք գումարած կամ հանած։ 3-ին գումարած 2 հավասար է 5, 5-ից հանած 2 հավասար է 3, 3-ին գումարած 1 հավասար է 4, 4-ից հանած 2 հավասար է 2, 2-ին գումարած 2 հավասար է 4, 1-ին գումարած 4 հավասար է 5, 5-ից հանած 4 հավասար է 1, 5-ից հանած 1 հավասար է 4։ Վարժություն 4. Համեմատիր. 5-ը մեծ է 1-ից, 5-ը մեծ է 4-ից, 5-ը հավասար է 5-ին, 4-ը հավասար է 4-ին, 1-ը փոքր է 4-ից, 2-ը փոքր է 3-ից, 4-ը փոքր է 5-ից, 4-ը մեծ է 2-ից, 2-ը հավասար է 2-ին, 3-ը փոքր է 5-ից։ Վարժություն 5. Շարունակելով մեկդ մյուսին կատարեք գործողությունները։ 2-ին գումարած 3 հավասար է 5, 5-ից հանած 1 հավասար է 4, 4-ից հանած 3 հավասար է 1, 1-ին գումարած 4 հավասար է 5, 5-ից հանած 1 հավասար է 4, 4-ից հանած 3 հավասար է 1, 1-ին գումարած 2 հավասար է 3, 3-ից հանած 1 հավասար է 2։ Ներքևի տողը. 1-ին գումարած 3 հավասար է 4, 4-ից հանած 2 հավասար է 2, 2-ից հանած 1 հավասար է 1, 1-ին գումարած 4 հավասար է 5-ի, 5-ից հանած 2 հավասար է 3-ի, 3-ին գումարած 1 հավասար է 4-ի, 4-ից հանած 3 հավասար է 1-ի, 1-ին գումարած 1 հավասար է 2-ի։ Վարժություն 6. Գունավորիր պատկերները տրված հերթականությամբ։ Քանի որ վերջում ստացել ենք կարմիր, նշանակում է հենց կարմիրից էլ սկսել ենք։ Բուրգ կոնը կներկենք կարմիր, բուրգը կանաչ, գլանը դեղին։ Վարժություն 7. Փորձիր կրահել, թե ինչ պետք է պատկերված լիներ 4-րդ վանդակում և պատկերիր այն։ 4-րդ վանդակում կպատկերենք եռանկյուն և գիծ, գիծը կլինի ձախից, եռանկյունը Երանգյան սուր կողմը կլինի դեպի աջ։ Տրված թվերը կարդա աճման կարգով, փոքրից մեծ հերթականությամբ։ 1, 2, 3, 4, 5։ Տատիկն ուներ 5 խնձոր, նա 2 խնձոր տվեց Անիին, քանի խնձոր մնաց տատիկի մոտ։ Խնդրի լուծումն է 5-ից հանած 2։